Նոյեմբերի 9-ի կապիտուլյացիայի ստորագրման պահից հետո եւ 2 տարի նույնիսկ առաջ ես դեմ եմ եղել այս իշխանությանը, որովհետեւ զգացել եմ, որ սա ազգաթափ հայրենիքը դեպի պարտության տանող իշխանություն է ձևավորվել, չգիտեմ ում կողմից է ներդրվել, իմ քայլարական այս իշխանությունը Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ, որը բացահայտ կերպով արդեն վերջերս իսկ ապացուցեց, որ նրանք իրոք օդարերկրյա գործակալական ճանապարհ են բռնել և տանում են մեր հայրենիքի կործանումը մինչև վերջ։ Չկա մի բան, մի գործողություն, մի որոշում կայացրած, որը լինի ազգանվեր։ Բոլորը գնում է ազգաթափ ճանապարհով։ Իսկ հիմա առավել ևս, երբ որ թուրքական իշխանությունները միջամտեցին Նիկոլական այս շարժմանը պաշտպան կազմեցին և մեր ներքին գործերին միջամտում են, երբեք նրանք մեր պատմության մեջ չեն նշում, որ միջամտեն մեր գործերին, սա ինչ է նշանակում։ Սա պետք է ժողովուրդը հասկանա, որ Նիկոլ Փաշինյանը թուրքական գործակալ է, ես այլ հետևություն չեմ կարող անել և կոչ եմ անում իմ հայրին, մեր ազգի գիտակից մասան, որ գա կանգնի ժողովրդի կողքին և կարողանանք օր առաջ հեռացնել այս իշխանություններին և քայլ ուղենք, կարողանանք մեր ողնաշարը ուղենք ճիշտ խելացի ղեկավարման պայմաններում, մենք անպայման կարող ենք այդ հարցը լուծում տալ։ Ես առավել քան համոզված եմ, որ ասում են սրանց հետո ովքեր պիտի գան, շատ հարցադրումներ են անում մեր քաղաքացիները, հները, հները թող գան, այո, հները ազգասեր են եղել։ Ես չեմ հիշում Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի կառավարման տարիներին, թեկուզ մի փոքր թեկվեն ազգի շահերը, գցեն և բարձրացնեն օդարերկրյա պետությունների շահերը, նման պարադոքս է, սա միանշանակ մեր ժողովուրդը մի մարդու նման պետք է կանգնի, սա այստեղ կուսակցությունների պայքար չէ, սա ժողովուրդը պետք է կանգնի մեր ազգակործան տանող այս իշխանություններին դուրս անել, հրել, վերջացնել և վերջին հաշվով ամբողջ սկուրկը, հայությունը շատ վատ վիճակում է այսօր գտնվում, մեր հայրը դրսում գլխի կոր են մանկալից, նրանց բոլոր տեղերում հալածում են հատկապես ադրբեջանական դիասպորայի ներկայացուցիչները, սա նույնպես մենք կներեք ռուսերեն բառի համար, միտե չենք կարող վերջը մեր ազգասիրությամբ համախմբենք, չէ՞ որ Ղարաբաղը կորցնելուց հետո հիմա էլ մեր Սյունիքն են մաս-մաս հանձնում թշնամիներին, ինձ համար մեծ ցավ է, սա այն ցավն է, որը մեր ժողովուրդը պատմության ողջ ընթացքում միասնական չլինելու պայմաններում միշտ կորցրել ենք, միշտ ոչացրել են մեզ, մեզ ցեղասպան են արել, այսօր էլ մենք պետք է մնանք անտարբեր այդ բոլոր գործընթացներին։ Ուզում եմ կոչ անել մեր հայրենակիցներին, հատկապես անտարբեր մնացած հայրենակիցներին, որոնք չեն հարում ոչ Նիկոլի կողմնակիցն են, ոչ հայրենասերների կողմն են, այլ անտարբերությամբ նստած սպասում են ինչ է լինելու։ Անտարբերները դա նաև դա մեզ պարտության տանելու ճանապարհն է, անտարբեր պետք է լինել, ոչ եմ անում մեր բոլոր քաղաքացիներին, շրջաններից, հատկապես երևանցիները հավաքեն գան Բաղրամյան պողոտա, այստեղ միանան մեր այն մասային, որոնք իսկապես ազգասեր են, հայրենասեր են։